Его плод, Его плод, сад Бог. Амен. Այսօրվան հարուստ խորհրդատության ասպիտի դարնեմ, ազգադաշունչ Մատյանեն, նոր գտագարան աջտեն, Պետրոս Սարակյանի կրած նամակեն, առաջի Պետրոս երկրորդ գլուխ, իններորդ համար, մնի։ Կարող ցեզի, դուք ընդրված ցերն է, թակավորելու կոչված թահաներ, սուր ազգը, Աստուծոս սեփական ժողովուրդը, և ձեր բարեկամությունն է, կարող ձեր զորությունը անոր, որ ձեզ խավարեն իր սկանչերի լույսին կանչեց։ Պետրոս Սարակյանին այս խոսքի մեջ այնքան հարուստ խաղապարներ կան, մտածումներ կան, որոնց մենք յուրաքանչյուրի մասին այսօր պիտի չխոսիմ, և անոնց մենք միայն երկու կետեր դառնեմ, և ծանոթ պետարցնեմ այսօրվան իմ խորհրդատությանս նյութը. Ով մարդ, թուն թակավորելու կոչվածես, ով մարդ, թուն թակավորելու կոչվածես, թակավորը պիտի պաշտպանել իմ երկրի սահմանները, թակավորը պետք է հսկե երկրի խաղաղության վրա, թակավորը քերակին պատասխանատուն է, ղեկավարն է երկրին։ Թունա մենք հա բոլորսը թակավորելու կոչված ենք, բայց կոչված ենք թակավորելու, այսինքն հսկելու մեր երկրին վրա, ավասիք մեր երկրին, մեր մարմին։ Մենք իբերուս մեզ նկատի իշխանություն ունեին թակավորելու, բայց ոչ թե ուրիշին վրա թակավորելու, այլ թակավորելու մեր սահմաններու վրա, որ մեր կյանքն է, մեր ընկերությունն է, մեր մարմինն է, մեր կորցն է։ Թակավորները պետք է հսկեն իրենց երկրի սահմաններու վրա։ Դու նա թակավորը լավ կոչված ես, և պիտի հսկես քու երկրիդ, քու անձիդ հոգևոր սահմաններու վրա։ Չար դշնամին միշտ պատրաստ է քու երկրիդ, քու կառուցվածքիդ սահմանները ներս մտնել և քրավել զարացրել, ու հոգիդ, ու միտքը, ու կյանքը, ու սիրտը, ու ինքնությունը, ու ամեն ինչ։ Քուն թակավորում կոչված ես, քու շինվածքիդ վրա, դեր հարցիր ու սահմաններուց, և քու ուժդ և հեղինակությունդ առ Իսուս Քրիստոսե, որ թակավորն է թակավորներում։ Եթե խոսիմ այս կետի մասին, այս կերմայի ուրիշ երեսով եվս ուզեմ խորհրդածել, եվսել, բոլոր քրիստոնյաները թակավորելու կոչված են, որովհետև մենք գծնինք, գսերինք, ծնունդ կառնենք Աստուծո անսահման սերեն, մենք պատկանելություն ունենք Առաքյալ լսեր խոսքի մեջ, մենք Աստուծո սեփականությունն ենք, և մենք Քրիստոսի հետ թակավորելու կոչված ենք։
Եվ այս երկրորդ երեսիմեջ ես ուզեմ հետևյալը ասել. Ով մարդ թունքը այս կյանքի մեջ գրնաս ծնորեն նամաշակեր դրա, գրնաս քաղաքական ղեկավարը կամ պետերոմը դրա, թունք գրնաս հաջողած մարդը դրա կամ կյանքի մեջ շատ հաջողություններ մեծած չլա, ինչ աշխատող որ մեծած դաս մինչև մատքով ընդլալել, մինչև ղեկավար ընդլալ, դուն հակավայրում ուջված։ Կու հույսը մի գործը այս կյանքի մեջ թերևս հնարավորությունները չունիս լավ կյանք մաղբերու, այդ դուն հակավայրում ուջված։ Այս կյանքի մեջ թերևս դու գնաս ֆուլ ընդլալ, կամ գնաս քույր ընդլալ, գնաս անհամամույց ընդլալ, գնաս հիվանդ ընդլալ, այդ սրդի մեկ անգյունը պահե այն դժմանությունը, որ դու թագավորելու ոչ։ Այս խորհուրդ ու պատկանը չի պրկիր անցիմը կողմեր, այլ այս պատկանը խորհուրդը կպրկի ասպատաշունչ Մատյանին մեջ։ Այնպես որ երկուր և նախ խսկ է ու շինված կտ։ Դիրություն ռեն ու գազմվածքիտ ու ինգության ու մարմինիտ ու ոտկիտ ու մտկիտ ու գյանքիտ ու ընտանիքիտ, որդև թուն ես պատասխանատում և սկիչը Քրիստոսի օրդնյալ խաչին բաղբանության հերքերը և առաջին երկրորդ կետը թուն այսօր ինչ որ գործ ունենաս անորմով մի թալելու կես, թուն թակավորելու կոչված ես, յանքի ինչ պայմաններով ունենաս այս երկի վրա, անորմով մի թալելու կես, թուն թակավորելու կոչված ես։ Երկրորդ կետը հետևյալ ասված մեզ խավարեն լույսին դանջեց, ասված մեզ մութեն թեպի լույս առաջնորդեց, այդ երբ լույսի մեջ ենք մենք, երբ ոչված ենք, գիտեք, լույսի մեջ մնալու, լույսի մեջ գործելու, լույսը ապրեցնելու մեր կյանքի մեջ, չի նշանակել, չի նշանակել, որ խավարը մի չուզե մարդիչին կրվի մեզի դեմ։ Այո, լույսի ոտիները մենք կոչված են, բայց այդ չի նշանակել, որ խավարը մեր շուրջը չի թարնա նույն առաքյալին Պետրոսին քարերով մրնչող արմունցիմը պես։ Ինչ է մեր գործը որպես լույսի ոտիները։ Հետևյալ մութը և խավարը ու քան գործարելու, ու քան քանդելու, բանը երևակայեց, որ մութը խավարը կհարձակի ձեր վրա։ Ինչ պիտենք մենք, եթե հարձակող խավարի, մութի, չարի, չարիքով բավարարենք, մութի, մութով բավարարենք, խավարին, խավարով բավարարենք, չար դերի մնա, դժվախություններ դերի մնա, ցավեր դերի մնա, և գիտեք ինչ, խավարը չատնա, խավարը գաճի, խավարը մութը կդարացվի, որպես լույսի որդուներ մենք ինչ կոչված ենք ունենում, երբ որ խավարը կդարձակի մութի մածը, քու վրա, քեզ մաքրելու, քեզ կլելու, քեզ կաշկանդելու, քեզ չեզոքացնելու, լույս այդ հարցի իրեն աջել։ Եթե խավարին աջել որպես խավար կանխիս, խավարը կշատնա։ Եթե խավարին դիմաց որպես լույս կյանք կանխիս, խավարը կհեռանա։ Եվ մութ սենյակի մեջ են, և լույսի երկ կբարեն,
mutlaka tahşi, mutlaka herana. Ama sen ben bokevur yan kimmeç. Yer hıcvanlıyorum. Yer hıcvanlıyorum merdan kuradı kadeh izahne. Yer yan kimmeç tacoğutunları herüyen mesme. Ay kolonu kimat, tun ohmat. Çarut yan biliçi beraberiz. Ay Luisi nşuyla, Luisi uja miş bidi bahes usırdik meç. Yer alçabuk kabar intimat, Luiso bidi nakiz. Ay posko, çarikin çariko mi balasane? Bogo sarap yala dese, pariyo ahte çarim. Pari beraber uko ahte çarim. Kez ganzen tun orne kez ganaken tun harke kez parilis çerse tun ku parilisese kuner ganizuna çerse desen aslı tiyatı kuner ganizuna da skatın çarik ya derme tun parik serman Nenkutyun kaderme tun orhutyun tatil. Dıkkutyun kaderme tun urahutyun pe. Bu korda Luisin korda kadarene yedin bıra. Hisus abetsmenin matotsyan kimmeç. Yek Hisusin Hristo araçlı kibir. Ay sarcaro ve dorasmasmen havaren Luisin anlet. Ինչ տարբերություն միտունենանք մենք այս աշխարհին մարդուց մեր եւ չարին չարիքով հանդարձել։ Որպես քրիստոնյաներ մեր տարբերությունը լույսի որդի օջվիլն է, ոչ թե միայն ամոր լույսի որդի օջվիլն է, այլ գործով լույսի որդի օջվիլն է։ Ամեն դեպս առանցին այլ առանցին լույս մտքարնալու կոչված է։ Ամեն դեպս մեր լույսին ուժը, էլեկտրականությունը կարդենք Քրիստոսեն, ինչ իմաստ ունի երևակայեցեք այս լույսը, երբ էլեկտրականություն չկա։ Ամեն դեպս մեկական լույս է, այդ իմաստ չեն ունենալ երբ էլեկտրականություն Քրիստոսը չունենալ մեր կյանքի մեջ։ Մեզ բարոնը Հիսուսն է։ Մենք գործի ենք Քրիստոսին ծերերի մեջ։ Մենք լույս պիտի դառնանք, բայց այդ լույսին հայթայթիչը, ուժը, ներուժողը Քրիստոսն է։ Ամեն մեկս առանցին առանցին լույսեր դրլան, բայց կողքովի կարուլակին բացեն, որպեսի ավելի լավ լույս ստանանք աշխարհին։ Ոչ թե առանցին առանցին լուսավորելու, այլ որպես համախուռ լուսավորելու, միշտ դիտակցելով և անդրադառնալով, որ լույսին աղբյուրը Քրիստոսն է, մեզ լույսի մեջ բախողը Քրիստոսն է, մեզ լուսավոր բախողը Քրիստոսն է։ Կեզրակացնեմ, կարոզս, ով մարդ Tüm takavarıyla uçtadız. Bu arzayı bitir. Tüm ısırıp çez. Vot es yankin, vot es aşkarin, vot bu kurdit ye vot met antin. Tüm azadakırladız Kristos'u. Bu takavar Kristos'i orhutyan dar mınatsin. Vorovev inke kez badir de vol, uj de vol, Kez şarjov. Yedek rot. Tun aylevas havari vokiches. Terevas havari mecen kalazes. Terevas havar kubrat arzagaze. Tun aysor luisi vokiyes. Kitsir sagan. Vor luisi voki kanna. Çine şanagir muti çıvan bir. Voyevelek şamana. Hangarz kutu merkimanskere. Մենք պիտի չվախման ուտեն, որ է լույս ունի մեր մեջ, Քրիստոս ունի մեր մեջ։
վերջ։ Միշտ սովոր եղիր եւ միսը միշտ բարած սարի։ Չես իրեն դե օրը ժամով որ օրը ինչ ձևով տունը կամ ճամբա որտի մեջ կամ աշխատանքի ուրիշ վայրի մեջ խավարը կա քեզ գտնելու։ Լույսը բարած սարի եւ խավարը երբ ամեն։ Ամեն։